ձեր հետ է Աշա Ֆոնկը։ Ուրեմն ես այսօր տեսա մի տեսանյութ, որը որ շատ մեծ ազդեցություն ունեցավ իմ վրա, կապված այն Կապանի վիդեոյի հետ կապված, որ մի հատ հիվանդ երեխա փորձել ա տղան վնաս տա, ինքն էլ էդ երեխուն ձերբակալել ա ու ասենք, չգիտեմ, հոգեբուժարան ա գցե, ինչ ա արե։ Պրոստը ես ուզում եմ մի բան հասկանամ, փաստորեն մենք հիմա ոչ մի բան չենք կարող անենք տրա դեմը, քանի որ ինքը դարել ա անպարտելի, այսինքն եթե մի հատ իրան քարով ուզում ես խփացնես, քեզի հավաքում տանում են, կամ մի հատ իրան քֆուր ես վականկում, քեզ էլի հավաքում տանում են։ Չեմ հասկանում։ Բա մենք մեր երկիրը ոնց պաշտպանենք էս թուրքերից, ոնց պաշտպանենք էս թուրք շնից։ Հասկանում եք, մենք ոչ մի բան չենք կարող անենք։ Ինչ որ մի հատ հանցագործ, ինչ որ մի հատ թուրք, ինչ որ մի հատ դավաճան եկե նստել ա մեր երկրի վարչապետ ու աջ ու ձախ սաղին նեղում ա։ Ու մենք ոչ մի բան չենք կարող անենք։ Առողջները լուռ են մնում, հիվանդները կատաղում են։